Այսօրվա խոսքը որ պիտի ձեզ հետ կիսվեմ, այսպես են վերնագրել Տերը եւ մարդը։ Ես ուզում եմ Սուրբ Գրքից մի հատված կարդամ եւ այդ հատվածով հետեւյալի վրա ուշադրություն դարձնենք, թե ինչպես է Աստված մարդու հետ գործում, Տեր Հիսուս Քրիստոսը, եւ ինչպես է մարդը վերաբերվում Աստծուն, Աստծո գործին, Աստծո մոտեցմանը, ինչ կարող է խանգարել նրան ընդունելու այն հավիտենական բարիքը, օրհնությունը, որ Աստված մարդու համար որոշել է, եւ ինչպես կարող է մարդը դա ընդունել։ Ուզեմ կարդամ Հովանու ավետարանից 4-րդ գլխից, մի փոքր հատվածը երկար է, խնդրում եմ համբերությամբ լսեք։ Հովանու ավետարան 4-րդ գլուխ 5-ից 30 խոսքերը։ Խոսքը այստեղ խոսում է Տիրոջ մասին, ասում արտնա, նա այսինքն Տերը։ Սամարիայի մի քաղաք եկավ, անունը Սյուքար, այնտեղի մոտ, որ Հակոբը տվավ իր որդի Հովսեփին։ Եվ Հակոբի մի աղբյուր կար այնտեղ, եւ Հիսուսը ճանապարհից վաստակած այն աղբյուրի վրա նստեց եւ ժամը 6-ին դեմ էր։ Արդ Սամարիայից մի կին եկավ, որ ջուր հանե։ Հիսուսը նրան ասաց. Ինձ ջուր տուր խմեմ, որովհետև նրա աշակերտները քաղաք էին գնացել, որ կերակուր առնեն։ Սամարացի կինն էլ ասաց նրան. Դու որ հրյա ես, ինչպես ես ինձանից ջուր ուզում խմել, որ մի սամարացի կին եմ, որովհետև հրյաները չեն խառնվում սամարացիների հետ։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրան. Եթե Աստծո պարգևը գիտենայիր, եւ թե ով է նա, որ քեզ ասում է, թե տուր ինձ խմել, ապա դու նրանից կխնդրեր եւ նա կենդանի ջուր կտար քեզ։ Կինը նրան ասաց. Տեր, դու լեր չունես եւ հորը խոր է, ապա որտեղից ունես կենդանի ջուրը։ Միթե դու ավելի մեծ ես, քան մեր հայր Հակոբը, որ այս հորը տվավ մեզ եւ ինքը սրանից խմեց եւ նրա որդիքը եւ նրա անասունները։ Հիսուսը պատասխանեց նրան. Ամեն այդ ջրից խմողը դարձյալ կծարավի, բայց ով որ խմե այն ջրիցը, որ ես կտամ նրան, նա հավիտյան չի ծարավի, այլ այն ջուրը, որ ես կտամ նրան, ջրի աղբյուր կլինի նրանում, որ հավիտյան կյանքի համար կբխի։ Կինը նրան ասաց. Տեր, տուր ինձ այն ջուրը, որ չծարավեմ եւ չգամ այստեղ ջուր հանելու։ Հիսուսն էլ նրան ասաց. Գնա կանչիր քո մարդին եւ եկ այստեղ։ Կինը պատասխանեց ու ասեց. Ես մարդ չունեմ։ Հիսուսը նրան ասաց. Լավ ասեցիր, թե մարդ չունիմ, որովհետև դու 5 մարդ ես ունեցել եւ նա, որ հիմա ունես, քո մարդը չէ։ Դա ճշմարիտ ասեցիր։ Կինը նրան ասաց. Տեր, տեսնում եմ, որ դու մարգարե ես։ Մեր հայրերը այս սարում երկրպագություն արին եւ դուք ասում եք, թե Երուսաղեմնումն է այն տեղը, ուր պետք է երկրպագություն անել։ Հիսուսը նրան ասաց. Կին, հավատա ինձ, որ ժամանակ կգա, որ այն ժամանակ ոչ Սարումը կերկրպագեն հորը եւ ոչ էլ Երուսաղեմում։ Դուք երկրպագում եք նրան, որ դուք չգիտեք։ Մենք երկրպագում ենք նրան, որ գիտենք, որովհետեւ փրկությունը հրյաներից է։ Բայց ժամանակ կգա եւ հիմա է, որ ճշմարիտ երկրպագողները հոգով եւ ճշմարտությամբ կերկրպագեն հորը, որովհետեւ հայրն էլ այսպես է ուզում իր երկրպագողներին։ Աստված հոգի է եւ նրան երկրպագողները պետք է հոգով եւ ճշմարտությունով երկրպագեն։ Կինը ասեց նրան. Գիտեմ, որ Մեսիան պիտի գա, որ Քրիստոս է կոչվում, եւ որ նա կգա, ամեն բան կպատմե մեզ։ Հիսուսը նրան ասեց. Ես եմ, որ քեզ հետ խոսում եմ։ Եվ սրա վրա եկան նրա աշակերտները եւ զարմանում էին, որ կնկա հետ խոսում էր, բայց ոչ ոք չասեց. Ինչ ես ուզում կամ ինչ ես խոսում դրա հետ։ Կինն էլ իր կուժը թողեց եւ գնաց քաղաք եւ մարդկանց ասեց. Եկեք տեսեք մի մարդ, որ ինձ ասեց բոլորը ինչ որ գործել եմ, արդյոք նա է Քրիստոսը, եւ դույս ելան քաղաքից եւ նրա մոտ էին գալիս։ Մենք տեսնում ենք Տեր Հիսուս Քրիստոսը հոգնած էր եւ մի ջրհորի մոտ էր նստած եւ մի կին եկավ, սամարացի կին, այդ Սամարիայի, ասենք, տարածքից, այդ Սյուքեմ քաղաքից եւ ջրից ջուր էր եկել, որպեսի տաներ։ Եվ Տերը նրա հետ սկսեց խոսել եւ ջուր ուզեց նրանից։ Խոսքը այդպես բացեց, այսպես կարելի ասել։ Հետաքրքիր է, ասենք, կարելի ասել այդ կնոջ մոտ հենց
նստած անձնավորությունը մեկն էր, որ մարդացած Աստված էր, Աստված, որ մարդ էր դարել եւ երկրի վրա էր, եւ այդքան, ասենց ասած, մոտ լինելով, այսպես կարելի ասել, կինը չգիտեր, չէր ճանաչում, թե ով է հիմա, որ իրեն այդքան մոտիկ է, եւ կարելի ասել ուշադրություն էլ չէր դարձնում, եթե Տերը նրան չխոսեցներ։ Նա գուցե լուր իր ջուրը կքաշեր, կվերցներ եւ կգնար իր տուն։ Այնպես էլ չիմանալով, թե ով էր իր կողքին, ով էր իրեն այդքան մոտիկ, ինչպես Տերը ասես, եթե դու իմանայիր։ Այդպես է մարդը, ես ձեզ ասեմ։ Մարդը, այսպես ասեմ, այս աշխարհում իր կյանքի մեջ շատ զբաղված է։ Շատ զբաղված է իր կարիքներով, իր հոգսերով, իր կյանքի ջրհորից, ասենց ասած, ջուր հանելով, իր պակասությունները լրացնելով, իր վազվզոցով, իր դժվարություններով, իր անձնական կյանքով, երջանկությունով ու ուրախությունով, տրտմություններով, շատ բաներով զբաղված, շատ բաներով տարված անցկացնում է իր կյանքը։ Եվ այնքան տարված եւ այնքան գլխավոր է դա իր կյանքում այդ բաները, որ իր կյանքը դասավորի, լավ լինի եւ այլ, որ նա ժամանակ չունի շատ ժամանակ Աստծո, որ Աստծուն ժամանակ տա կամ էլ թե չէ զբաղվի Աստծով։ Նա եթե մարդկանց կյանքում հիմնականում կամ Աստված գոյություն չունի, կամ էլ եթե գոյություն ունի, դա իր 100-րդական ինչ-որ տեղում է։ Իր համար իր անձնական կյանքը, դասավորվելը, հաջողությունների հասնելը, ինչ-որ պայքարները եւ այլը ամենագլխավորն ու կարևորն են, դա է իր կյանքը։ Եվ մարդը իրոք առանց Աստծո է, այսպես է, չնայած Աստված նրան շատ մոտ է։ Գործք առաքելոց 17-րդ գլխում Պողոս առաքյալը ասում է, նա մեզանից հեռու չէ, նա շատ մոտ է, անգամ այսպիսի բան է ասում, նրանով կանք, նրանով ապրելու ուժ ենք ձեռք բերում, նրանով ապրում ենք եւ նրանով էլ մեր վախճանն ենք գտնում։ Բայց Աստված այսքան մոտիկ, այսքան, ասենց ասած, իր փառքով լցրել է երկիրը, ամեն բան Աստծո փառքի մասին է պատմում, բայց մարդը չի ճանաչում իր արարչին։ Բայց մարդը չի զբաղված իր արարչով։ Մարդը չի հասկանում իր, ասենց ասած, կարևոր, գլխավոր կարիքը։ Մարդը կույր է, մարդը զբաղված է իրենով իր կյանքով, եւ մարդը, այսպես ասած, այդպես էլ կգնա կորուս, եթե Աստված նրան չխոսեցնի։ Կարելի ասել, եթե Աստված նրա հետ չգործի։ Մարդը չի հասկանա իր կարևորագույն եւ գլխավոր կարիքը։ Եվ այդ կարևորագույն եւ գլխավոր կարիքը Տեր Հիսուս Քրիստոս ասեց. «Երանի թե դու հասկանայիր, թե ով է քո հետ խոսողը, ճանաչեիր, եւ թե նա ինչ, այսպես բարիքներ ունի, ասում է, պարգևներ, Աստծո պարգևները գիտենայիր, որ քեզ համար որոշված է»։ Այո, եթե այսպես ասեմ, այս ընթացքը Աստված չկանգնեցնի, մարդը այդպես, հենց այդպես զբաղված, տարված իրենով, իր կյանքով, իր խնդիրներով կգնա կորուստ, առանց հասկանալու, որ իր համար կարևոր հարց կա, որ բացի նրանից, որ նա պիտի ուտի, խմի, ապրելու իր կարիքները հոգա, ավելի մեծ կարիք կա եւ ավելի մեծ պակասություն նա ունի, որ պիտի լրացնի։ Եթե ինքը եկել է ջուր հանելու ջրորից, որովհետեւ այդ ջուրը իր համար պետք է, դրանից ավելի մեծ կարիք կա։ Աստծուն Քրիստոսին ճանաչելու եւ հավիտենական Աստծո պարգևները ստանալու։ Եթե ոչ, հավիտենական այդ ամեն Աստծուց եւ Աստծո պարգևներից զրկված է լինելու, երբ որ գա ժամանակը։ Իսկ դա կորուստ է եւ հավիտենական տանջակն է։ Եվ իրականության մեջ առաջի քայլը այս հարցում, ոնց որ ասած, որ մարդը կարող է գիտակցել, հասկանալ իր այդ կարիքը եւ դու քայլ կատարի, որպեսի ազատվի այդ չար ճանապարհից, դա Աստծուց է գալիս առաջի քայլը։ Աստված ինքն է նախաձեռնում, չնայած ինքը շատ սուրբ է, մեծ է, բարձր է, հզոր է, զորավոր է, անհամեմատելի է մեզ հետ, բայց Աստված իր սիրո, մեծ սիրո համեմատ այդ սերը իրան, ասենց ասած, իջեցնում, խոնարհեցնում է, որպեսզի մեղավոր մարդու հետ նկատմամբ իր քայլը կատարի, որ մարդը իր գլխավոր կարիքը հասկանա, որ մարդը այդ խավարից դուրս գա եւ այդ բացվի իր միտքը, իրականությունը ինքը տեսնի, որպեսզի ինքը ճանաչի Աստծուն եւ ճանաչի Աստծո այն
բարիքները, հավիտենական կյանքը, որ Աստված մարդու համար որոշել է, որ մարդը ապրում է կյանք, այս կյանքը ֆիզիկական, եւ իրեն թվում է դա է կյանքը, բայց հասկանա իրականության մեջ, որ կա իրական ու ճշմարիտ կյանք, Աստծո որոշած կյանք, հավիտյան ապրելու կյանք, որը ոչ թե մենակ հավիտյան գոյություն ունենալն է, այլ այդ կյանք կոչվածը, որ պիտի կյանք լինի ու մարդը վայելի, մարդը ապրի, իրոք մարդը բան հասկանա, լիքը լինի էդի, հենց այդ կյանքը, ամեն ինչով լցված, Տեր ասեց, ես եկա, որ կյանք ունենաք եւ ինչ, եւ էլ ավելին ունենաք, ոչ թե միայն ապրեք գոյություն ունենք, այլ ամեն ինչ ունենաք, ինչ որ կյանքի համար պետք է, այդպես է, եւ սա Աստծո քայլն է, Աստծո ողորմությունն է, եւ Աստված է առաջի քայլը իրականացնում, ինչպես որ շատ բաներում Տեր ասում է, ես եմ ալֆան եւ օմեգան, եւ տեսնում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսը խոսեցրեց այս կնոջը, եւ այս դա պատճառ դառավ, որպեսզի այս կնոջը, ասենք ասած, կամած բերի նրան, որպեսզի կինը հասկանա իր կարևոր գլխավոր կարիքը, Աստծուն ունենալը, Քրիստոսին ճանաչելը եւ հավիտենական կյանք ունենալու կարիք ունենալ, ձգտի դրան է առաջի տեղում դնելու։ Հետաքրքիր է, Տերը երբ որ խոսում էր, ցենց չէ, ասեց, ջուր ուզեց իրանից, ջուր տուր ինձ։ Բաներ կա ուղղակի ես ոնց որ ասած ինչ որտեղ խորհրդով պիտի ներկայացնեմ այդ բաների վրա, ասենք, հետ որ Աստված մարդուն կանչում է, մարդու հետ խոսում է, բնականաբար Աստված մարդուց այնպես տպավորությունն է առաջի, որ Աստված մարդուց բաներ է ուզում եւ մարդը սկսում է դժվարանալ Աստծուն գալու հարցում։ Ինչ առումով էլի։ Իրան թվում է թե Աստված հեսա իր լավագույնը իրենից կխլի։ Իր այն լավ ազատությունները, իրան հաճելի ցանկությունները, իրեն հաճելի կյանքը, իրեն հաճելի բաները Սա դրանցից զրկելու է իրան եւ շատերը հենց այտենց են ասում կարծես թե բանը չեմ ուզում որովհետեւ ինձ հաճելի է այս բաները ես չեմ ուզում դրան կորցնել բայց իրականության մեջ գիտեք Աստված եթե մեզանից մի բան է պահանջում որ մենք ոնց որ ասած կորցնենք թողնենք կամ էլ թե չէ ուղակի կարգավորենք ապա դա մեր բարիքի համար է լավ Ոչ թե Աստված մեր բարիքն է մեզանից առնում, որ մենք զրկված լինենք, քավ լիցի, ասում է, ես հավիտենական Աստծո հավիտենական բարիքներն եմ բերել ձեզ համար։ Նա խոսում է այս բաների մասին, որ այն ինչ որ մեզ համար հենց չարիք է, դա թողնվի։ Դրանից մարդը հրաժարվի։ Մարդը խաբվել է, մարդը կարծում է թե չէ, թե այս բանը անել է, այն բան անել է, որ մեղք են եւ մեղսալից են, կարծում է թե դա է կյանքը, ինքը դրա մեջ հաճույք է առել։ Ինքը դա իր կյանքի մեջ sense ասած կարևոր տեղ է տվել, բայց հիմա Աստված դրան է կպնում, բայց դրանք հենց մահվան տանող մեղքերն ու չարիքներն են, որ մարդու Աստված մողում է, որպեսզի վերցվի նրանից դա։ Եվ Աստծո օգնությամբ դրանից պիտի նա ապաշխարի եւ դրանից հրաժարվի, առանց Աստծո չի կարող։ Կամ էլ թե չէ բաներ էլ կան, գիտեք ոնց է, Աստված չի ասում դրանից զրկվի, դրանք թող։ Օրինակ, ընտանեկան հարաբերություն, երեխայի հետ կապված ծնողի, բարեկամի եւ այլ տարբեր տեսակ հարաբերություններ, որոնք աննորմալ կարգավորման մեջ են, այսինքն որտեղ ճիշտ արդարացի կարգավորում չկա, վերաբերմունք ու կյանք չկա, Աստված ասում է արի եւ կարգավորի։ Թող դա լինի ճիշտ, թող դա լինի արդար, էլի քո երեխուն սիրի, էլի քո բարեկամի հետ բարեկամություն արա եւ այլ բաներ, չի ասում մի արա, բաներ կա ասում է մի արա, բայց այստեղ բաներ կա ասում է մի էլի արա, բայց արդեն ճշմարիտ հիմքի վրա, արդարացված ձևով։ Այսինքն երբեք մարդը թող չմտածի, որ Աստված երբ որ կանչում է իրենից լավագույնը, բարին, իր ասած լավ բաներից պիտի իրան խլի եւ գուցե չորուցամակ ինչ որ sense օրենքներին նազանդվելու կյանքի մեջ առաջնորդի։ Ոչ, Տերը նորից եմ ասում, մարդուն առաջնորդում է չարիքներից, մեղքերից, իրան կորուստ տանող բաներից ազատվելու, իսկ մնացած հարցերում է նաև կարգավորելու, որպեսզի բարի լինի մարդու համար։ Այնուհետև տեսնում ենք, ասենք, ինչ է կատարվում, մարդը, օրինակ, երբ որ Տերը ասեց այս կնոջը
բանը, եթե դու իմանայիր ով եմ ես, եւ Աստծո պարգևը իմանայիր, որ ես կարող եմ քեզ տալ, ասում է դու ինձանից ջուր կուզեիր, Տերն էր ուզե, հիմա ասում է դու ինձանից ջուր կխնդրեր եւ ես քեզ կենթանի ջուր կտայի, ասում է Տերը նրան ասեց, բանը, կինը նրան ասեց, բայց դու դույլ չունես, այդ աղբյուրն էլ չէ, խորն է, ոնց պիտի տաս։ Էս էլ մի հատ խորհրդը մի բան անում, երբ որ մարդը Աստված սկսում է գործել մարդու հետ, մարդու մոտ անհավատություն է շատ ժամանակ գալիս, մտածելով ոնց դա կարելի է, կարող է լինել։ Շատ է եղել մարդկանց խոսում ես հարության մասին, մեկ էլ ասում են չէ, ոնց կարա տես բան լինի, հենց ինձ անձամբ երեսս ասել, անգամ միջոցառման տեղն է եղել մարդիկ, մի շարք մարդիկ մեկ էլ մի ասին, ոնց կարա տես բան լինի, մարդը 1000 տարվա սենց էլ ասում են, մեռելը հարություն առնի։ Այս մարդն ես կինել ես էր ասում, դու դույլ չունես մեկ, երբ որ հորը խորն է, ես չի ուրիշ ձևով կարաս այդ ջուրը, ոնց կարաս իշ ջուր տաս։ Այսինքն մարդու համար աննարին է այն բանը, ասենք թվում, որ Աստված իր համար կարող է հավիտենական կյանք տա, իր պատկերացրած է այս կյանքն է, իր տեսածը մարդկանց այս կյանքից հեռանալն է, որ մեռան ու վերջացավ կյանքը եւ վերջ։ Չեմ պատկերացնում, որ Աստված կարող է դա անել մարդու համար։ Եվ ինչպես պիտի անի, չեն հասկանում։ Բայց իրականության մեջ այնքան բաներ կա, որ մենակ դա չի, մենք չենք հասկանում, բայց որպես իրականություն ընդունում ենք։ Մենք երբ որ օրինակ համար հերոստացույց ենք նայում, մեզ պետք է ուղղակի են լավ ռուսերեն ասեմ, պուլտը վերցնել, սեղմել ու պատկերը գա նայենք, չէ՞։ Բայց դա ո՞նց եղավ, ինչպես կատարվեց օրինակի համար, դա ո՞նց եղավ, որ ինչ-որ հերոներում ինչ-որ մի բան է կատարում, քո տան մեջ դու տարում ես տեսնել, դու չես էլ դրա վրա այդքան մտածում։ Չես էլ պատկերացնում շատ ժամանակ։ Եվ շատ ուրիշ բաներ, նմանապես, այսինքն հավատքով ես կարելի ասել ընդունում ինչ-որտեղ եւ օգտագործում քո ընդունածը արդեն։ Նմանապես, ասենք, մարդուն կարող է խանգարել իր Տիրոջ Աստծո վկայությունը, Աստծո գործը ընդունելը, իր անձնական sense ասած միտքը, գաղափարը, իմաստությունը, ըստ իրա չի կարող պատահել։ Բայց մենք միշտ պիտի հասկանանք, որ մենք գործ ունենք մի անձնավորության հետ, մեկի հետ, որը, ինչպես իր խոսքն ասում, իր ճանապարհները մեր ճանապարհները չեն, իր խորհուրդները մեր խորհուրդները չեն։ Նա շատ է տարբեր մեզանից, նա շատ է բարձր մեզանից։ Նա ամենակարողն է, նա ամեն ինչ կարող է եւ անսուտն է, եթե ասում է մի բան, դա ճշմարտություն է։ Այսինքն բաներ կա, այո, ոչ թե պիտի տրամաբանությամբ բերենք, հանգենք ինչ-որ տրամաբանությամբ ինչ-որ մի բանի ասենք, դե հա, սենց, ուրեմն հնարավոր է, ոչ, Աստված է խոսողը, եւ նա կարող է, նա է, իրոք հավիտենական ջուր տվողը նա է։ Մարդուն խանգարում է իր իմաստությունը։ Կամ այստեղ բանը ոմանց համար ասենք կարա խանգարի էտի ինչ որ հեղինակավոր մարդկանցից ընդունած կարծիքը։ Գիտնականները սենց են ասում, են ասում, կամ անգամ սխալ հոգևորների կարծիքը, համեմատելով նրանց հետ Տիրոջը եւ այլ։ Համենայն դեպս այո, խանգարող բաներ կա, որ մարդը պիտի ուշադիր լինի, որ այդ խանգարող արգելող բաները կարողանա հաղթահարի։ Եթե ես չեմ հասկանում, եթե ես չեմ տրամաբանում, ասենք, ոնց դա կարող է, դա չի կնշանակում, դա չի կարող լինել։ Այդպես է։ Եվ կամ եթե ինչ-որ հեղինակավոր անգամ ազնվորություններ ինչ-որ բան են խոսացել Աստծո հետ կապված կամ ստեղծագործության հետ կապված սխալ բաներ, դա չի շանակում նրանք եթե հեղինակավոր են, գիտնական են, ուրեմն ճիշտ են։ Նրանք մարդ են։ Աստված է։ Եվ հետևաբար բնական է մարդը պիտի այս հարցերում էլ ուշադիրն է եւ այստեղ Տերը խոսեց, որ այն ջուրը, որ ես պիտի տամ, կարելի ասել մի փոքր բացեց փաղագծերը, Էսի ասած այն ջուրը, որ դու հիմա խմում ես, դարձյալ կծարավես, խմեցիր, ծարավդ հագեցրեց, բայց մի որոշ ժամանակ հետո դարձյալ ծարավելու ես, դրա կարիքը զգալու ես, բայց այն ջուրը, որ ես կտամ, հավիտենական կյանքի աղբյուր կլինի քո մեջ, կբխի եւ դու երբեք չես ծարավի։ Այսպես է։
այո, Աստծո տված կյանքը հավիտենական կյանք է։ Սա կյանք է, որ անսպառ է, անընդհատ է։ Եթե ջուրը խմում ենք, հացը ուտում ենք, դա մի փոքր մեր մարմնի համար ուժ է դառնում, կյանքի ուժ է դառնում, բայց որոշ ժամանակ հետո այդ կյանքի ուժը սպառվում է։ Դու էլի կարիք ունես նորից հաց ուտելու, չէ, նորից ջուր խմելու։ Բայց Աստված մի կյանք է տալու, որ հավիտյան է, անսպառ է։ Եվ այսպես ասեմ, հետաքրքիր էր, այդ խոսքից հետո թվում է թե այս կինը ինչ որ մի բան հասկացավ, բայց իրականության մեջ էլի նորմալ չհասկացավ, եւ ինչ է ուզում, ասես Տեր, այդ ջրից ինձի տուր ինձ այդ ջրից, բայց հետաքրքիր է, ինչի համար, որ չծարավեմ ու չգամ այստեղ ջուր տանեմ, ջուր հանելու։ Այսինքն ինքը ոչ թե էլի նորից իր հավիտենական կարիքի համար է խնդրեց, ուղղակի այս հոգսս լուծած լինի, գալիս եմ ամեն օր այստեղ այս ջրորից ծանր ջուրը կրում տանում եմ տուն։ Տուր այդ ջրից, որ էլ այստեղ չգամ։ Այստեղ։ Սա գիտեք ինչ է ինչ որտեղ նման, մարդուն ոնց որ ասած Աստված մարդու հետ գործում է, կանչում է, որպեսզի նրան օգնի, օրհնի, հավիտենական կյանք շնորհի։ Մեկ էլ նայում ես մարդը, որ գիտի, որ Աստված ամենակարող է, սիրում է եւ այլը, ինչ է խնդրում Աստծուց կամ ինչի համար է կարծես թե բանանում, սենց գալիս դեպի Աստված։ Ինչ է խնդրում, տեսնում ես, իր երկրավոր ինչ որ կարիքներ։ Հիվանդություն ունեմ, մի հատ հոգս ունեմ, մի հատ դժվարություն ունեմ, մի հատ խնդրեմ ունեմ, ֆինանսական խնդիր ունեմ։ Տեր այս բաները տուր ինձ։ Եվ շատերն էլ տեսնում ենք, հենց այդպես եկել են, անգամ ստացել են ու մեկ էլ չկան։ Հետո հետաքրքրում է Սուրեն, դե ես ինչ որ պետք է ստացամ, բայց Աստված այդ չէր ուզում քեզ տարե, որ դրանով բավարարվեիր։ Աստված դա քո կարիքը հոգալու համար տվեց։ Քեզ սիրում է, ուզում է որպես այդ բարիքը այս երկրավոր կյանքի համար այդ հարցն էլ լուծի, բայց դա մի փոքր բան է, որ դու Աստծուց վերցրեցի։ Տիրոջ նպատակը հավիտենական օրհնություններն են։ Եվ հաճախ մարդը հենց այսպես է անում եւ կարծես թե այն աշխատանքը, որ Տերը իր հետ կատարում է, կիսատ է թողնվում։ Իրան թվում է թե ինչ որ պետք էր Աստված իրեն համար արեց։ Ինչ որ պետք էր ինքը Աստծուց վերցրեց, էլ կարիք չունի։ Բայց ոչ, քո իրական կարիքը դեռ բավարարված չի։ Ով մարդ, դու կորուստ ես գնում։ Դու հավիտենական կյանքից զրկված ես եւ կգա ժամանակ, որ հավիտենական Աստծուց էլ զրկված կլինես։ Դու կարիք ունես, որ ունենաս Աստծուն, կարիք ունես, որ ունենաս հավիտենական կյանք, ոչ թե այս կյանքի մի փոքր խնդիր լուծի Աստված քո կյանքում։ Գուցե ոմանքս հենց դրա համար ենք այսօր եկել, որովհետև նեղն ենք։ Որովհետև ուզում ենք, որպեսզի այդ ջրորից էլ ջուր չհանենք, այդ դժվարությունից ազատվենք։ Բայց Տերը ուզում է հավիտենական կյանք տա քեզ։ Աստված օրհնի, որպեսզի մենք շատ թույլ տանք, որ Տերը շարունակի իր աշխատանքը մեր հետ եւ հասցնի դրան։ Մյուս հատվածում տեսնում ենք Տերը բաներ խոսած էս կնոջ հետ, որ իրոք իր համար էդի հայտնություն էր, հրաշք էր, մի հատ sense զարմանալի էր։ Նա պատմեց այդ կնոջ կյանքը, իրեն հենց պատմեց, թե ով ես դու եւ ինչ կյանքով ես ապրել։ Նա շատ զարմացավ, հասկացավ, որ էսի մարդկային չէր, անծանոթ մեկը խոսում է իր կյանքից, ինչպես ինքը գնաց վկայեց։ Եկեք տեսեք մեկին, որ խոսեց այն բոլոր բաները, որ ես գործել եմ, որ ես արել եմ։ Այսինքն Տերը շարունակում է մարդու կյանքում եւ անգամ գործել եւ անգամ այնպիսի բաներ անում, որ մարդը ոնց որ ասած չի կարող դա աշկ փակի ու ասի սա միամիտ եղավ, պատահաբար եղավ կամ էլ թե չէ բնական մի բան էր, Աստծո հետ չկապի, չէ, հասկանում է Աստված էր անողը։ Աստված է սրա հեղինակը։ Բայց ինչի համար ասա Տերը անում, որպեսզի մարդը այո կարողանա հավատալ, օգնում է հավատալու Տերը։ Որպեսզի մարդը հավատա, որ այո Աստված կա եւ ինչ որ խոստացել է կամ ինչ որ խոսել է ճշմարիտ է, այսպես է։ Եվ տեսնում ենք էսի օգնեց այս կնոջը, որ արդեն ասեց Տեր, տեսնում եմ դու մարգարե ես, լվոր այսքանը։ Բայց հաճախ է պատահել օրինակի համար, որ մարդկանց հետ այս բաներ կատարվել է, ասենք Աստծո ծառաների ձեռքով, որ իրոք բաներ ա եղել, որ իրանք էլ վկայում են, որ սես բան չէր եղել։ Անկամ, ասենց ասեմ, խնդիրներ են ունեցել, որ
հենց Աստծո մարդկանց հետ խոսելուց, շփվելուց, աղոթքից հետո, խոսքը լսելուց հետո այդ խնդիրների մեջ կամ լրիվ լուծում է եկել, կամ փոփոխություններ դեպի դրական, որ տարբեր տեղեր չարչարվել են, տարբեր ճանապարհներով այդ հարցը լուծվի, չի լուծվել, մեկ էլ երևաց։ Աստված նշան տվեց, ոնց որ ասած մարդուն, որ այն ինչ որ խոսում են քեզ հետ, Աստծուց է եւ ճշմարիտ է, հավատա, ընդունի։ Սա էլ քեզ վկայություն, սա էլ քեզ ապացույց։ Բայց մեկ էլ տեսնում ես, եղել է դες բաներ։ Մեկ էլ մարդը վերցնում է, սկսում է ինչ որ բաների վրա, ցենց ասած, ծռել զրույցն ու խոսակցությունները։ Բա դուք օրինակ խի էս բանը չեք անում։ Բա դուք էս բանը խի այն մյուս բանը չեք անում։ Եղել է դες բան, բայց դրանք գլխավոր կարևոր թեմաներ չեն։ Տերը չի ուզում, որպեսզի մարդը դրանով բանանի, ասենք, դրանց վրա սկսի բանանել, ուշադրություն դարձնել եւ մոռանա այն կարևորը, որ Աստված մեր հետ գործում է, խոսում է։ Կամ հակառակվի, բանա ինչ որ բաներով։ Այո, հաճախ մարդուն խանգարում է նաեւ իր որոշակի հոգեվոր կրոնական պատկերացումները, թեկուզ ինքը Աստծո հետ հաղորդակցության ու կապ մեջ չի, բայց լիքը բաներ ա լսել, մեկ էլ սկսում է դրանք դնել ու վիճել, դրանցով հակառակվել։ Դի թողես այդ ամեն ինչը, լսես Տիրոջը, Տերը քեզ նշան տվեց, Տերը քեզ ապացույց տվեց, որպեսզի դու քեզ օգնի, դու կարողանաս հավատաս ճշմարտությանը, ոչ թե այդ սխալ բաները դնես ու վիճես, հակառակվես։ Դու խիղ մոմ չեք վառում, մեկ էլ հազար տեղ բազմաթիվ տեղ տենց բանի լսենք, բայց չեն նայում մնացած բաներին, որ Աստված Աստծո մարդու միջոցով խոսում է կամ գործում է։ Եվ այլն։ Եվ այստեղ էլ կարծես թե ճիշտ է, ինքը հոգևոր բաներով հետաքրքրվեց, բայց Տիրոջ խոսքը, ասենք, եղավ էս կնոջը բացատրությունը եւ տեսնում ենք Տերը շարունակեց այս մարդու հետ գործել եւ բերեց նրան, հասցրեց նրան, որ ինքը ներկայացավ եւ խոսեց այս թեմայի մասին, որ ես եմ Քրիստոսը։ Այս կինը գիտեր դրա մասին, այսինքն նա տեղեկացված էր եւ նա հավատաց։ Եվ երբ որ հավատաց, տեսնում ենք նաեւ կարելի ասել դառավ այդ հավատքի վկանել։ Ինքը գնաց քաղաք, մարդկանց պատմեց եւ այդ քաղաքից մարդիկ եկան եւ պահեցին Տիրոջը քանի օր իրանց մոտ, այդպես է գրված հետագա բանի մեջ, ասում է 2 օր մնաց այնտեղ եւ նրանց հետ խոսեց եւ նրանք էլ հավատացին Տիրոջը, հավատացին, որ Հիսուսը հենց փրկիչն է, Քրիստոսն է, աշխարհի փրկիչն է եւ ասեցին, որ մենք ինքներս լսեցինք եւ գիտենք, որ ճշմարտապես սա է աշխարհի փրկիչը, բայց ասեցին այդ կնոջը ոչ թե այլևս միայն քո խոսքով, այլ նաեւ ինքներս համոզվեցինք։ Այո, մարդը դառնում է նաեւ ոչ միայն փրկություն ընդունող, այլ փրկություն, ասենց կոպիտ ասեմ, խորհրդավոր փոխանցող, տարածող մարդկանց։ Ուրեմն բնական է, դա արդեն կապված է մարդու վերաբերմունքից։ Եթե մարդը իր այն մարդու այդ խոչընդոտող բաները արգել չդառնան, որ Աստված իր կյանքում շարունակի աշխատանքը, վերջը Աստված ինչ որ որոշել է մարդու կյանքում կիրականացնի։ Նրան կդարձնի հավիտենական կյանքի տեր։ Մեկը, որը Աստված ունի, Աստծո հետ է մեկացած իր կյանքով եւ երկրի վրա ապրի, թե դրանից հետո պիտի Աստծո հետ, Քրիստոսի հետ լինի։ Իսկ ով էլ որ ինչպես տեսանք, այդ արգելքները չի հաղթահարի, կմնա դրանց մեջ, դրան չի հասնի։ Բայց վայ այդ մարդուն, որտեղ նա լսեց, իմացավ, Տերը նրա հետ գործեց եւ նա Տիրոջ խոսք մերժեց։ Տեղ կա Սուրբ գրքում Առաքյալը ասում է Մովսեսի միջոցով Աստված օրենք տվեց։ Խոսեց կարելի ասել Աստված, բայց միջնորդված ձևով Մովսեսի միջոցով։ Եվ ով որ այդ օրենքը չէր կատարում 2-3 վկաներով, չէ, պատժի էր արժանանում։ Ասում է, առավել նրանք պատժի կարժանանան նրանք, ում հետ Աստված ինքն է գո, հենց իրանից սկիզբ առավ խոսքը։ Տերն է նրա հետ գործում։ Տերն է նրա հետ աշխատանք տանում եւ մարդը մերժում է։ Համենայն դեպս ես կուզեմ, որպեսզի այո, մենք Տիրոջ նախ շնորհակալ լինենք Աստծուց, որ Աստված սիրում է, հոգ է տանում մեր համար, որ մեզ արթնացնի, մեր կարիքը հասկացնի եւ մեզ փրկության ճանապարհի մեջ ուղղորդի։
Այս մեզ համար էլ որոշենք, որ իրոք հանկարծ անհավատությունով կամ տարբեր տեսակ պատճառներով չհակառակվենք Աստծուն եւ չզրկվենք հավիտենական կյանքից ու փրկությունից։ Զրկվածնել Աստծուց եւ Աստծո փրկությունից, կյանքից նշանակում է լինել հավիտյան տանջվող, կրակով եւ ծծմբով վառված լճում։ Կուզեմ, որպեսզի մենք աղոթք անենք մեր լսածի համար, եթե որևէ մեկը տեսավ այս հարցում իրեն ինչ որ բաներում, այդ խնդիրներում, ասենք որ այն դժվարությունները, որ մարդը ապրում է Աստծո աշխատանքը ունենալուց, այս խոսքի համեմատ ոնց որ ասած զղջա, խոստովանի, խնդրի Տիրոջը Տերը ների, որ հակառակվել է, չի ընդունել եւ խնդրի Տերը օգնի իրան շարունակի իր այդ աշխատանքը, մինչեւ որ հավիտենական կյանքի եւ փրկության Տերը կդառնա։ Տիրոջ խոսքը ասում է. Աստծո որդուն ունեցողը հավիտենական կյանք ունի, այսինքն դա հենց այս պայն ստանալիք բան է, ոչ թե գնանք հետո կստանանք։ Աստծո որդուն ունես, ուրեմն կյանք ունես։ Աղոթք անենք։